Շիրակի մարզի Առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գոռ Հարությունյանը 2021 թվականի հունիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք նա հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես եկամուտ դատավորը հայտարարագրել է 8.417.516 դրամ աշխատավարձ և 840.000 դրամ այլ եկամուտ Շիրակի մարզի Առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանից, 65.000 դրամ աշխատավարձ դատական դեպարտամենտից և 13.900 դրամ աշխատավարձ արդարադատության ակադեմիայից։ Նա տարեվերջում 3.447.966 դրամ ավանդ է ունեցել բանկում։ 2020 թվականի տարեվերջում Հարությունյանի բանկային հաշվին եղել է 500.314 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 6.300.000 դրամ, 19.100 դոլար և 250.000 ռուբլի։ Դատավորի կինը Քրիստինա Խաչատրյանը ևս որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2006 թվականի արտադրության Lexus ավտոմեքենա, որը ևս տարեվերջում պահպանվել է։ Որպես եկամուտ նա հայտարարագրել է 2.639.264 դրամ աշխատավարձ արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայությունից, 108.000 դրամ աշխատավարձ սոցիալական ապահովության ծառայությունից և 57.000 ռուբլի այլ եկամուտներ Անահիտ Խուրշուտյանից և Սերգեյ Խաչատրյանից։ Տարեվերջում նա 2560 դոլար ավանդ է ունեցել բանկում։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել է 276.195 դրամ և 2 դոլար, իսկ էլեկտրոնային հաշվին 100 դրամ։